Մեր ռեսպուբլիկայում անվտանգ երթեւեկութեան շաբաթը աւարտուելու կապակցութեամբ կազմ կոմիտեի նախագահ, ներքին գործերի մինիստր Մելքոնյանն ասաց. Ամփոփելով անվտանգ երթեւեկութեան շաբաթի արդյունքները, պէտք է նշել, որ այն կիրառմամբ խթան հանդիսացաւ մոբիլիզացնելու մեր հասարակության լայն զանգվածների ուշադրությունն այդ կարեւոր գործի նկատմամբ։ Տրանսպորտային կոլեկտիվների գլխավոր խնդիրն է տարին ավարտել առանց վթարի, հասնել նրան, որ յուրաքանչյուր վարորդ աշխատի այնպես, ինչպես աշխատում են Երևանի համար 2 ավտոբուսային պարկի վարորդ Դեգերյանը, որը 20 տարի շարունակ անվթար անցել է ավելի քան 1 միլիոն կիլոմետր տարածություն։ Երևանի համար 1 պարկի բեռնատար ավտոմեքենայի վարորդ Գլեջյանը, որն առանց խափանումների կատարել է 325 հազար կիլոմետր ավտովազք։ Տաքսամոտորային պարկի մարդատար ավտոմեքենայի վարորդ Լոբոյանը, որը կատարել է 275 հազար կիլոմետր անխափան ավտովազք։ Երթեւեկության կանոնների խստիվ պահպանումը հասարակության, հատկապես վարորդների կողմից, անվտանգ երթեւեկության հիմնական գրավականն է։